Օրդնյալ լինի Աստված, սիրելի Աստծո ժողովուրդ, գոհանանք Տերից, ամեն բանից առաջ, ամեն բանի համար, որովհետև ամեն բաները Աստված բարի գործակից անում նրանց, ովքեր իրեն սիրում են, սիրելներ, դրա համար գոհանանք Աստծոս, որովհետև ժամանակները չար են սիրելներ, դժվար ժամանակների մեջ ենք ապրում, դրա համար շատ կարևոր է, որ ուշադիր լինենք մեր լսած բաներին. Ես ուզում եմ խոսել թեմայում ընտրել սիրելներ, հրաշքները և դրանց նշանակությունը մեր կյանքում, հրաշքներ, հայտնություններ, վկայություններ, այո շատ անգամ մեր հետ լինում են, բայց մենք միտք չենք առնում, կամ ուշադիր չենք լինում սիրելներ. Եվ այո հրաշքները հավատքի հետ, հավատքին մոտենալու մի ինչ-որ աղբյուրը, բայց դուք շատ կարող եք հրաշքներ տեսնել, բայց հավատք ձեր մեջ չկազմվի, ինչպես անապատի մեջ Իսրայելի ժողովուրդը, նրանք շատ հրաշքներ տեսան, բայց հավատքով չխառնվեցավ և նրանք չմտան տիրոջ հանգստությունը։ Հրաշքները ինչ նշանակություն ունեն այսօր, հայտնությունները մեր կյանքում, այո, նրանք կարող են մեր մեջ երեք հիմնական պատճառ դառնալ, մի հիմնական երեք բաների վրա ազդել, առաջի բանը, որ լինում է հայտնություն կամ հրաշք սիրելներ, Աստվածաշունչը երբ որ ուսումնասիրում ենք, ամենաշատ հրաշքները Հիսուս արեց աշխարի վրա, և այդ հրաշքները երբ որ նա անում էր շատ բժշկություններ, սիրելներ, բայց այդ հրաշքները շատերը չհավատացին, տեսան այդ հրաշքները, բայց նրանց մեջ հավատ չկազմավորվեց։ Եվ որ նայում ենք, ուսումնասիրում ենք Աստծո խոսքը, երեք հիմնական բան առաջացնում հրաշքները, հայտնությունները, առաջինը զարմանք, երկրորդը վախ մարդու մեջ և երրորդը փառաբանություն։ Սրանք հաջորդաբար են սիրելներ։ Ես մի քանի տեղ եմ ուզում կարդալ, տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը։ Եվ որ նա բժշկություններ էր անում Հիսուս, 12 տարեկան մի աղջկա, երբ որ հարություն տվեց, նայեք ինչ էր ասում։ Անոր հոգին դարձավ, իսկույն ոտքի ելավ Հիսուս, հրաման էր, որ ուտելիք տան անոր, անոր ծնողքը ապշած մնացին, Հիսուս անոնց պատվիրեց, որ եղածը մարդու չսեն, ապշեցին, եվ որ այդ հրաշքը տեսան, մեռելը հարություն առավ։ Եվ մի ուրիշ դեպ այլակերպության լեռան վրա, երբ Հիսուս սաստեց պիրց ոգին, լեռան վրից, երբ որ իջան մի հրաշ կատարեց, երբ որ մեկի որդին պիրց ոգով բռնված էր, աշակերտները չկարողացան բժշկել, բայց բերեցին Հիսուսի մոտ, և տեսեք ինչ ասում, Հիսուս սաստեց պիրց ոգին, բժշկեց տղան ու զանիկա իր հորը տվավ, ամենքը կզարմանային Աստծո մեծամեծ գործերուն վրա, այո զարմանք էին առաջան։ Մի ուրիշ տեղ էլ կարդամ, տեսեք ինչ ասում, Աստծո նկատմամբ վախը արթնացնելու համար են հրաշքները, նայեք մի քանի օրինակ բերեմ, երբ նային քաղաքից մոտեցել էին, տեսան, որ մի երիտասարդ տղայի թաղում էր, Հիսուս խղճած մոտեցավ և հարություն տվեց այդ տղային, տեսեք ինչ է գրված, և մեռելը ելավ նստավ ու սկսեց խոսել, Հիսուս տվավ զանիկա իր մորը, և ամենքն ալ վախով
բռնվեցավ։ Ու Աստվածքը փառավորեին ասելով, մեծ մարգարեմը ելել է մեր մեջ, թե Աստված իր ժողովրդին այցելություն նրավ։ Տեսեք, հիմնական բաները հրաշքների, հայտնությունների, հիմնական նպատակը զարմանքը չի, այլ մարդու մեջ վախը արթնացնելն է, սիրելիներ, որովհետև այսօր աշխարհը Աստծո նկատմամբ վախը կորցրել է, սիրելիներ, և ինչեր ասես, որ չենք տեսնում մենք, որ մարդիկ կորցրել են Աստծո վախը, և առաջի բանը այս հրաշքները, հայտնությունները, որ շատ եղբայրների միջոցով լինում է, սիրելիներ, դրանց հիմնականը մեր բոլորի մոտ վախ առաջացնելն է, որովհետև շատերս վախը կորցրել ենք, սիրելիներ, Աստծո վախը շատ կարևոր է, Աստծո վախն է տանում հավատքի, և վախը ունի տարբեր երեք արտահայտություն, այո, բոլոր աշխարհը Աստծուց վախ ունի, ուզես թե չուզես, բոլորը վախենում են Աստծուց, կլինի չար ոգիները, կլինի հավատացյալները, կլինի անհավատները, բոլորի մեջ դրված այդ վախը, այո Աստծուց, որովհետև նա Աստված է, իսկ մենք մարդ, անգամ պիտի, երբ որ հափշտակությունից հետո երկնքում լինենք, մենք այդ վախը պիտի ունենանք, սիրելիներ, որտև վախը մարդուն պահում է, որ մենք այդ հարաբերությունը ունենանք, որ Աստված Աստված է, իսկ մենք մարդ, սիրելիներ, բայց մի ուրիշ վախ էլ կա, վախը Աստծու խոսքից, որ այսօր մենք բոլորս շատ կարևոր տեղ ենք տալիս, սիրելիներ, որտև Աստծու խոսքից վախը մարդիկ կորցրել են, և չեն վախենում, և շատ անգամ այդ վախը, երբ որ կորցնում ես, քեզ տանում է մի տեղ, որ դու արդեն դատաստանից էլ չես վախենում, դրա համար երեք տեսակ վախ կա, Աստծու անձից, վախ Աստծու խոսքից և վախ դատաստանից, և եթե շատերի, որ այսօր խոսում են վախի մասին, ասում են կատարյալ սերը վախը մեկ դի անում, սիրելիներ, Աստծուց վախը մեկ դի չի լինում, Աստծու վախը հավիտենական է, հավիտենական Աստծու վախը, այո վախը դատաստանից է մեկ դի անում, սիրելիներ, իսկ դրա համար պետք է, որ դուք Աստծու խոսքին հնազանդ լինեք, հիմա հրաշքների մասին, երբ որ խոսում ենք, հրաշքները տանում են ոչ միայն վախի, այլ նաև փառաբանության, երբ որ քո վախը քո մոտ առաջանում է, երբ որ դու հավատքի մեջ ես, դու արդեն քո մոտ առաջանում է Աստծու նկատմամբ փառաբանության զգացում, սիրելիներ, եղբայրը մի քիչ առաջ որ խոսեց, որ վրդովված սիրտը, վիրավոր սիրտը ով կարող է մխիթարել, և ասեց, որ Հիսուս Քրիստոսը մխիթարումը, այո, միայն Հիսուս Քրիստոսը, և Հիսուս Քրիստոսը ինչով է մխիթարում, իր խոսքով, հայտնություններով և հրաշքներով. Ես մեկ օրինակ պատմում եմ, որ վերջերս կատարվեց, ուրեմն մենք անցյալ տարի ստեղ ենք այդ օրինակը պատմեմ, և շատ տեղին մի օրինակ էր, տեսեք սիրելիներ, անցյալ տարի, երբ որ ստեղ ենք, մի եղբայր էր մեր հետ եկել, Ռուսաս, Գերմանիայից, շատերը ճանաչում են նրան, մենք այստեղ ծանոթացանք, տարբեր քարոզներ տվեց նա, ինքը ավետարանի չէ, երևի շատերը YouTube-ից կիմանան, Անդրեյ Բեգլեզով, եղբայրը, մենք շատ մոտիկ ենք, շատ մոտեցանք, մի 5-6 օր իրար հետ ենք անցկացրել, նա հայտնությունը նրան եղել, և հայտնությունով նա 5 ժամ մահացած է եղել, և այդ 5 ժամվից ընթացքում երկինք է գնացել, և պատմում է իրա վկայությունները. Եվ ահա մենք նրան խնդրեցինք, որ գա Ամերիկա, գա Գլենդել, եկավ նա Գլենդել, այս տարի եկավ Գլենդել, տարբեր մեր եկեղեցներում քարոզներ տվեց, և ահա մեր եկեղեցին երեք օր մենք պաշտամունք անցկացրինք, արտնության պաշտամունքներ, և պիտի այդ Բեգլեզը, Անդրեյ եղբայրը պիտի իր վկայությունները տար,
ուրեմն 3 շաբթի, 4 շաբթի, 5 շաբթի։ Ես նրա վկայությունները գիտեի լավ։ Եվ նա, երբ որ առաջի օրը հավաքվեցին ժողովուրդը, մենք հիմնականը եկեղեցու ժողովուրդը կար, նրանց հետ նաև դրսի մարդկանց, անհավատների, մենք թերթիկներ բաժանեցինք, առաջի օրը շատ քիչ մարդ կար, շատ քիչ մարդիկ եկան, եւ նա, երբ որ խոսեց, ասեց, առաջի օրը ես քարոզ կտամ, երկրորդ օրը մի եղբոր վկայություն պիտի պատմեմ, Եվ երրորդ օրը ասես նոր իմ վկայությունը պիտի պատմեմ։ 5 շաբթի օրը պիտի պատմեմ։ Եվ ահա մենք մի եղբայր ունենք, ճիշտ է մեր եկեղեցում հիմա անդամ չի, բայց մեր հին եղբայրներից է։ Սամվել եղբայրը շատ լավ ճանաչում է, Մուրադ եղբայրը։ Ես Մուրադ եղբայրը անցյալ տարի մեծ ողբերգության հանդիպեց։ Նա նրա 40 տարեկան տղան, որ մեծ եկեղեցու հովիվ էր, Տերը կարճ ժամանակում հիվանդացավ և Տերը վերցրեց նրան։ Ինքը շատ հուսահատ վիճակի մեջ էր, շատ։ Ես միշտ զանգարում էի, խոսում էի հետը, ասում էի, եղբայր ոնց ես, ասում է, չեմ մխիթարվում։ Ինձ համար ասում է ամեն ինչ մեկա, ես մեռած եմ ասում։ Եվ ես նրան ասեցի, մի հատ եղբայրը գալու Գերմանիայից, ինքը ռուս եղբայրը, ռուս չի, բայց ազգությամբ գերմանացի, բայց Ռուսաստանից ժամանակին։ Ասի, ես շատ եմ ուզում, որ գաս իր վկայությունը լսես։ Եվ ահա Ուրեմն ասեց, կաշխատեմ եղբայր, Վարդան եղբայր, կաշխատեմ գգամ ասեց։ Ուրեմն 3 շաբթի չեկավ, 4 շաբթի չեկավ, Աստված ինձ էր կարգադրել, որ զարմանալի են Աստծո գործերը։ Եթե 2-3 շաբթի գար, չէր լսելու այդ վկայությունը, եթե 4 շաբթի գար, էլի չէր լսելու, եկել էր 5 շաբթի օրը, Տերը բերել էր նրան։ Տերը բերել էր նրան, և ահա եղբայր իր վկայությունը տվեց։ Եվ այդ վկայության մեջ, երբ որ 5 ժամ մրգում է եղել, 5 ժամ մահացած է եղել, հայտնություն Տերը տարել է նրան։ Եվ ինքը այդ վկայությունը շատ երկար է, մեկ ժամի չափ վկայությունը, ինքը ավտոմոբիլի արկա վթարը իր տեղ ունեցել և դեղ մահացել էր։ Ուրեմն, երբ որ այդ վկայությունը պատում է և Աստված նրան տանում է մի տեղ, մի իրենց մոտ, իրենց քաղաքի, մի շենքի մոտ ինքը հոգին գնում է և ցույց է տալիս, որ մի կին կարտես տեսնում են տան մեջ, մի կին նստած, գլուխը ձեռքերի մեջ առած, լաց է լինում։ Աստված հարցնում է Անդրեին, ինչ է անում այդ կինը, ասում է, վախեցա, չկարողացա պատասխանել, ձեն չանեցի, ինչ է անում այդ կինը, երկրորդ անգամ ասում, Տեր, ասելա, դու տեսնում ես լաց է լինում, ասելա, Տերը պատասխանելա, ինչ է բան չունի անելու, ինչի է լաց լինում, ինչի համար 17 տարեկան իր աղջիկը, 2 ամիս առաջ մահացած է լինում, և Անդրեի եղբայրը ինքը նրա թաղումը կազմակերպել է։ Այդ աղջիկը մահացած է լինում, նրա մայրը սկում էր իր աղջիկը համար։ Եվ այդ վկայությունը երբ որ տվեց, երբ որ վերջացավ պաշտամունքը, ես դուրս էի գալիս, եկավ Մուրադ եղբայրը փաթաթվեց, այսպես եղբայր ես մխիթարվեցի, սա ինչ բան էր ասում։ Ես իմ տեղը չէի գտնում, ամիսները էին անցել թաղումից։ Մի սկանչելի տղա ուներ, հավատքի մի մեծ, ես մոտիկից եմ ճանաչել իրան, շատ հետաքրքիր էր, այդ վկայությունը երբ որ լսեց, նա մխիթարվեց,
Եղբայրը ասեց, հիմա գալիս եմ նորից մեր եկեղեցի, ես ասում եմ մխի թալվեցի, ես գտա իմ տեղը. Ես պատմեցի Անդրեի եղբորը հետագայում, ասեցի իսօր սենց դեպք ա եղել. Լսեց Անդրեի եղբայրը, ժպտաց, սլավը Բոգու ասեց. Եվ այդ տեսիլքը, որ նա տեսելը, Եվ որ վկայելը, այո աստված, միայն աստված ա մխիթարում սիրելներ, միայն աստված ա մխիթարում, եվ մեր եղբայրը մխիթարվեց, մեր հին եղբայրներից ա, շատ մի անուշ եղբայրը, նա մխիթարվեց, որովհետև կորուստը մեծ էր, վիրավորվել էր նրա սիրտը, վիրավորվել էր ոչ թե մարդու, այլ աստծուց էր վիրավորվել ինքը, որ իր տղուն տարավ, բայց Եվ որ այդ վկայությունը լսեց, մեծ մխիթարություն ապրեց։ Եվ աստված բոլոր այդպիսի մարդկանց, ովքեր վիրավոր հոգի ունեն, աստված բոլորին մխիթարում է սիրելներ։ Մխիթարվել նշանակում է աստծո կամքին հնազանդվել սիրելներ։ Որտեղ շատ բաներ մենք չենք հասկանում, ինչը, ինչի համար է, ոնց է, ինչի պետք է դենց լիներ, մենք չենք հասկանում, բայց գիտենք, որ ամեն բաները աստված բարի գործակից անում։ Եվ այդ վկայությունը, դրամար վկայությունները, բոլորը մխիթարում են մեզ, մեր մեջ աստծու վախ են առաջացնում, մենք զգաստանում ենք սիրելներ և մեր հավատն ա ուղվում, մեր հավատքի համարը, ամեն ինչը մեր հավատքի համարը, եւ մենք ճանապարհներն ենք Տիրոջ ճանաչում։ Շատ անգամ այո, այդ ճանապարհները չենք հասկանում, ինչպես Իսրայելի ժողովուրդը ճանապարհները չհասկացավ, բայց Մոսես հասկացավ Աստծո ճանապարհները եւ խնդրում էր, որ այդ ճանապարհները ցույց տա Աստված իրեն։ Եվ այսօր էլ մենք էլ շատ սիրելիներ պետք է ուշադիր լինենք մեր լսած խոսքերին, մեր տեսած մեր չորս կողմը ինչ ա կատարվում, մենք շատ անգամ կարծում ենք, որ դենց էլ պետի լինի, բայց դեն չի, այսօր եթե ես ու դու շնչում ենք, դա Աստծո ողորմությունն ա, անգամ մեր շնչելն ա փառավորում, ինչպես Սաղմոս 2-ն 150 Սաղմոսի վերջի խոսքերը այսպես են ավարտում, ամեն շունչ թո օրտնի Տերը, եւ այսօր շատ գիտնա, շատ ավելի մեծ այս տեխնիկայի դարում մարդիկ ապացուցել են, որ մարդու հոգին ամեն շնչառությունը, երբ որ դու շունչ ես քաշում, բարձրախոսով բարձրացրել են այդ ձայնը, եւ աս ամեն մարդ անկախ նրանից հավատում է, չի հավատում, իր շունչը ասում է Եհովա, հրեական բառերով Եհովա նշանակում է, շատ հետաքրքիր է, երբ որ ուսումնասիրում ես, շատ հետաքրքիր բաներ կան, որ մենք չգիտենք, բայց Աստծո խոսքը հավատքով, երբ որ դու ասում ես, շատ բաներ ես հասկանում, նայիր ձեռքին, նայիր մեխին, Եհովա, եւ այդ մարդու շունչը ամեն շնչելուց եւ արտաշնչելուց այդ բառերն ասում սիրելիներ, սա արդեն ապացուցված բան է, ապացուցված բանը, եւ այսօր մենք մեր շունչը օրտնում ա Տիրոջը, եթե դու ապրում ես, դա Տիրոջ ողորմությունն ա, այդ շունչը ինքն ա տալիս սիրելիներ, բայց մենք միտ չենք առնում, շատ անգամ չենք մտածում, գիտենք դենց էլ պետի լինի, բայց Աստծո ողորմությունն ա, Աստծո ողորմությունն ու գթություններն են, որտեւ Աստված իր գութ ասում է իրենից վախեցողների վրա, իրեն ողորմությանը հուսացողների վրա Աստծո գութը, եւ Աստծո գութը այսօր մեզ պահում է ամեն չարիքից, այսօր որ այստեղ հավաքվել ենք բոլորս սիրելին, դա Աստծո ողորմությունն է, դա Աստծո ողորմությունն է, Աստված ձեզ բոլորիդ ողորմացել է, բայց դրա համար պետք է միտք առնել սիրելիներ, պատրաստվել, որովհետև ամեն մեկս կանգնելու ենք Ատյանի առաջ եւ մեր առած գործերի համար պատասխան տանք սիրելիներ, դրա համար այսօր ժամանակն է, այսօր բոլորիս համար տրված այդ ժամանակը, որ ամեն մեկս ապրենք Աստծուն փառավորելով, գոհանալով ամեն բանի մեջ, եւ Աստծո խոսքը մեր սրտերի մեջ, որ գրվի, որ Աստծո խոսքը մեր կյանքը փոխի, ես զարմանում եմ, այդ եղբայրը այնպիսի բաներ էր պատմում, եւ
Gnuma Chukotkai tsayrere, gnuma minche Veringi neghuts inch gyugher, inch vorteg 30-40 hoki en aprum. Mi hoku hamar ink ases, yete ankam ait yeghpor hamar Astvats inch berets teg asma, eli asma mez bana da sirilner, vorteg amen mek apashkharoghi, amen mek Astsu khoskin hnazandvoghi hamar yerkankum Urahutuna terunenum. Inspes Isus innasunin in Torres, meki hete viscanat. Ayo, shat martican, shat havatatia nerkan, shat astu jovavutka, astu martican, vorung, meko kuamar, canumen, orerov, chanabarin, canum vor meka pashari. Heta kin mi baner assets, vor zalmatelen asma, ambuch. Chukotkai, chukchinere, underhain pisi, tserer canserelner, vor e tserer. Vor miai chemișcove în tarvas, vor devende gurici panchica în țur, vațul nergu asticianitat, marte gânum astu hosca vecaium. E în drag, zalmațat asumen, e te du, echeles, me haseleț te, vor așcariți cătărvați, mec martu, ele șenc te snum, e te du, astu în havco, astu, havat chiamar, echeles mes, vecaiumes. Co astvați, uriși astvați vreme. Menchele în guzul meu, astăzi sunt ceala cel sirene. Vor de marte, vațul el cu astician, ira hera cu simeș, granțvața, vațul el cu astianitat, că nu mai joacă ultimeș, ele sunt care sunt hocumeș, vor arcele în cam ce nu mă numândec, că nu mai astuhosca carozum, sirene saia, martu chiacna vecaium. Եվ դրա մարդը նրան գալիս ասում, որտեղ տեսնում են այդ վկայությունը, որ դու եկել ես հասել ես տեղ, այդ դժվար պայմանում ոչ մի ուտելու բան չկա, ոչ մի քնելու տեղ չկա, եղջերուներով գնում են, հասնում են աշխարհի ծայրերը եւ Աստծո խոսն են կատար, Աստծո վկայությունն են տանում այնտեղ սիրելիներ. Մար կարևորը մարդու կյանքն է, խոսքը չի, մենք շատ խոսքեր կարանք ասենք, մենք շատ քաղցր բարերով, ճորոմ բարերով խոսել, շատ գեղեցիկ բարերով, բայց մեր կյանքն է կարևոր, սիրելիներ, մեր կյանքն է վկայելու, որ մենք Աստված մեր մեջ է, թե մեր մեջ չի սիրելիներ, դրա համար շատ կարևորը ես հրաշքները, վկայությունները, եթե վկայություն ունեք, տվեք այդ վկայությունները, եւ Աստված պիտի փառավորվի սիրելիներ, բոլոր հրաշքները վերջում տարել են նրանք, որ մարդիկ Աստծուն են փառավորել, Հիսուսին են փառավորել, որտեւ այդ հրաշքները միայն դրան նպատակ ունի, վախ առաջացնելու, բերելու Աստծուն, հավատքի բերելու, որպեսզի հավիտենական կյանք ունենա սիրելիս, դրա համար խնդրենք Տիրոջը, Vor mai merge la vahă, sirelner, arachana, ciorțeneng, el pe ghet vahă. Vor devet vahă, mes tanuma, tanuma, vor mit carneng, mer metgena bațum sirelner. Asta tot ortni bolorit, bolorit în tandihnere. Menk aghotum enk zer hamar sirelner, duk el mes hamar aghotek, mes mer djvarutyunere urish en, zere urish a, bolores el unenk djvarutyun, bayts Astvats Աստծու խոստումը մենք ունենք, որ ամեն դժվարության մեջ Տերը մեր հետ է սիրելիներ։ Ուրախ եղեք, դարձյալ ասում եմ ուրախ եղեք սիրելիներ։ Թող Աստված փառավորվի, աղոտ կանենք, գոհանանք Տերիցը, փառավորենք Տիրոջը սիրելիներ։